Կենսաթոշակների նպաստների և դրամական այլ վճարների ոլորտում իրականացված աշխատանքներից է սոցապ նախարարը սկսում զեկույցը, ընդգծում է հատկապես կենսաթոշակարուների տվյալների ճշտման, առանձին կատեգորիաների զինծառայողներին և նրանց ընտանիքների անդամներին տրվող գումարների բարձրացման ուղղությամբ կատարված աշխատանքները։ Ծախսերի հասարակականությունը բարձրացնելու նպատակով վերանայվել են ժամանակավոր անաշխատունակության հղիության և ծննդաբերության նպաստների նշանակման պայմաններն ու կարգը։ Նախագահին ներկայացվել է նաև ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղությամբ ծրագրի մշակման ընթացքը։ Առաջիկայում նախատեսվում է ռազմավարության մշակում ավելի երկարաժամկետ հեռանկարի համար 2018 մինչև 2040 թվականների ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղությամբ իրականացվելիք ինստիտուցիոնալ հիմքերի ստեղծման և նաև նոր ծրագրերի ներդրման ուղղությամբ։ Արմատապես վերանայվում են ընտանիքի անապահովության գնահատման և սոցիալական աջակցության տրամադրման մեթոդաբանությունն ու մոտեցումները։ Նախարարը խոսում է բժշկասոցիալական փորձաքննության ոլորտում ձևավորվող նոր համակարգից։ Այն հաշմանդամության սահմանումը նախատեսում է փաստաթղթային փորձաքննության եղանակով։ Երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումները ևս էական են։ Մասնավորապես նաև նախատեսվում է մեր համակարգում գործող երեխաների պաշտպանության շուրջ յուրաքանչյուրի հաստատությունների վերակազմակերպումներ, որոնց շրջանակներում մանրամասն հաշվի է առնվելու յուրաքանչյուր ընտանիքի կարիքը և հատկապես սոցիալական պատճառով բացառապես երեխայի խնամքը հաստատությունում ուղղակի կանխարգելելը։ Ներկայում հիմնովին փոփոխության է ենթարկվում աշխատանքային օրենսգիրքը, աշխատանքներ են տարվում ոլորտի ծրագրերի հասցեականությունն ու արդյունավետությունը բարձրացնելու նպատակով, ինչպես նաև տարածքներում ծառայությունների մատուցման որակը բարձրացնելու համար տեղերում ձևավորվում են միասնական ընդունարաններ։ Հանրապետության նախագահան հանձնարարեց այս աշխատանքները զուգակցել նաև խոշորացվող համայնքների համար ձևավորվող ընդունարանների ձևավորման աշխատանքների հետ, որպեսզի մենք կարողանանք համայնքներում բնակչությանը մատուցվող սոցիալական ծառայությունների որակ և արդյունավետությունը բարձրացնել։ Աննա Գրիգորյան, Գարնիկ Նահապետյան, այսօր։